Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն է, ուղիղ տեսակապով միացել ենք Արցախ, Արցախից զրուցակիցս Շուշիի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, նախ ձեր դեմ հարուցված քրեական գործին կուզեի անդրադառնանք, ինչ քրեական գործի մասին է խոսքը, որը հարուցվել է։ Ուրեմն, ինչպես տեղյակ եք, սոցիալական աջակցության ծրագրերով 300,000-ական դրամ են տրամադրում այն քաղաքացիներին, ովքեր բնակվել են այն տարածքներում, որը որ գտնվում է ադրբեջանցիների հսկողության տակ։ Ուրեմն, այդ շրջանակներում մոտ 6,000 մարդ, համարյա թե այսպես կարելի ասել, Շուշիի բնակիչների հետ աշխատել ենք, որոնցից 808-ը ըստ հետազոտությունների մեր 808-ը մերժվել են, քանի որ նրանք չեն բնակվել Շուշի քաղաքում, քանի որ կարգը տալիս է այն, որ վերջին 3 եւ ավելի ամիսները, ովքեր մշտական բնակվել են Շուշի քաղաքում, դա փաստացի բնակվողներ առանց գրանցման։ Խոսքը դրանց մասին է, իսկ այն գործ, որ հարուցել են 7 մարդու անուն են տալիս, նրանցից մեկը իրոք արդեն բնակվել է Շուշի քաղաքում, ինքը մշտական Շուշիի մայր եղել, Ստեփանակերտում աշխատում էր, գալիս էր Շուշիին, բնակվում էր, իսկ իրեն ընտանիքը 4 հոգու կազմած, ճիշտ է, չեմ բնակվել, բայց քանի որ առաջին օրերից, դեկտեմբեր ամիսներին արդեն օրենքը կար եւ օնլայն լրացումներ էին անում, օնլայն լրացումներով այս ընտանիքը ստացել են տվյալ գումարը, դարել են շահառու, որը որ կարելի է նշել կապ չունի ընդհանրապես իմ հետ, արդեն պարզել ենք, ես գնացել եմ պոստատուն, հանել եմ այդ իրենց այդ արձանագրությունները, եւ եթե ես պարզել եմ, որ իրենք ստացել են դեկտեմբեր ամսին, միջև մենք ծուսակները տրամադրել, իսկ երկու հոգի էլ ուղղակի հաշմանդամություն ունեն, մեկը կարելի է նշել, որ ընդհանրապես երկուսն էլ հնարավոր չէ մենակ բնակվեին Շուշի քաղաքում, ուստի իրեն հարազատները ստիպված տեղափոխել են, խնամակալության կարիք ունեին, ուժեղ կարիք ունեին, որտեղ մենակ հնարավոր չէ բնակվեին Շուշիում, էդել դրանց հարցն էլ դիմում են գրել, դիմումը քննարկվել է հանձնաժողովում, եւ հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, որպես իրենք ճանաչվեն շահառու։ Իսկ հակառակ դեպքում, եթե այդպես չլիներ, ուրեմն պատկերացրեք, 5 հոգի մի ընտանիքից 10 հոգի պիտի տեղափոխվեին Շուշի, որպես այդ խնամակալ լինեին, պահեին Շուշի քաղաքում, այդ արդյունքում կլիներ, որ 3 միլիոն արդեն պետությունը կորուստ կունենար։ Հանձնաժողովը գտել է ճիշտ, որ ավելի լավ է, եթե իրենք տեղափոխել են Ստեփանակերտ, մի հոգի, 2 հոգի դառնային շահառու, ու դրանով հարցը լուծվի։ Դա կոնկրետ էլի ինձ հետ կապ չունի, կոնկրետ եթե նշենք, ուղղակի այդ հայտարարությունը, որ տարածել են, դա երևի մի քիչ վռազությունն է եղել, գործը լրիվ ուսումնասիրված չի եղել, հենց այդպես էլ հայտարարվել։ Հետո գիտեք ինչ, աշխատել 6,000 բնակիչի հետ մոտավորապես, դա 7 թիվը, որ նշում են, ճիշտ է, 7 թիվը սուրբ թիվ է, բայց դե 7 թիվը նշել 6,000 բնակիչի մեջ, դա ուղղակի մի քիչ ծիծաղելի է, որ ոնց է լինի, մարդ եթե աշխատում է, պիտի սխալ էլ թույլ տա, կարող է սխալ, մամ շփոթություն է եղել, հետո աշխատանքային խումբ է եղել այդտեղ գործում, մենակ ես չեմ աշխատել, ունեցել ենք աշխատանքային խումբ, հանձնաժողով այղել ստեղծված, հրավիրել եմ դպրոցի տնօրեններ, հրավիրել եմ մանկապարտեզի տնօրեններ, դաստիարակներ, ուսուցիչներ, որպեսզի կարողանանք խորը ուսումնասիրենք, որ մարդիկ դուրս չմնան։ Այ հիմա պաստորեն 105 հոգի ունենք, որ ուսումնասիրված են, որտեղ ծանոթ չեք, չգիտենք ովքեր են, ցուցակում կան, այդ բան ընդհանուր մեր բնակֆոնդի ցուցակում կան, բայց տեղյակ չեն, բոլորին մեկ-մեկ չեն կարա ճանաչեն, ոչ մեկը չի ճանաչում, եթե գալիս են, հայտնվում են, ապա համապատասխան քայլեր են ձեռնարկում, որպես իրենք դառնան շահառու։ Այսինքն ի՞նչ է ստացվում, պարոն Սարգսյան, դուք ընդունում եք, որ եղել են անճշտություններ, ինչու եմ հարցնում, որովհետև դատախազության տարածած հայտարարությունից երևում էր, որ դուք մեղադրվում եք պաշտոնյական լիազորությունների չարաշահման մեջ դիտավորությամբ տեղի ունեցածի հետ կապված։ Ուրեմն քննությունը շարունակվում է, քննչական կոմիտեում են, հենց մի երկու օր առաջ արդեն ինձ են հարցակննել, հենց պարզվում է էտ է, ճիշտ ասած իրենք էլ արդեն գալիս են եզրակացության, որ ընդհանրապես պաշտոնի չարաշահում չի եղել, քանի որ ես կապ չեմ ունեցել, հետո այնպես է եղել, որ ես աշխատում էի և Երևանում, և Արցախում, գնում էի Երևանում աշխատում, գալիս էի Արցախ,
էս ձևեր ընդհանր աշխատում էր այստեղ աշխատանքային խումբը։ Ես գալիս ոնց որ ասած թեթևակի նայում էի ու արդեն ցուցակները հանձնում էին։ Բայց էլի էս 7 թիվը որ ասվում է, ընդհանրապես կարելի է նշել, որ ինձ հետ կապ չունի, ես այստեղ մենակով մեղք չունեմ, ինչ որ էլ այդ ստացիաները դրել են, նա կարելի ասել ինձ չի վերաբերում, ոչ պաշտոնական դիրքի չարաշահում է եղել, ոչ լիազորությունների չարաշահում, հետո էդ են բնակիչներն են, ովքեր որ ապրել են Շուշիում, գրանցում ունեն Շուշիում, դրսից բերված մարդիկ չէին։ Դուք կարծես թե հայտարարել էիք մի հարցազրույցներից մեկում, որ այս քրեական գործը հնարավոր է հարուցվել է ձեր դեմ, ձեր քաղաքական դիրքորոշման պատճառով, ես ճիշտ եմ հիշում։ Ճիշտ ասած ինձ որ հարցրել են, ասել են կարող է ինչ որ քաղաքական ինչ որ դիրքորոշման համար, ես նշել եմ, ասեմ թող մնա փակագծերում, որովհետեւ ես չեմ կարա այդպես հայտարարություն անեմ, ասեմ այո, կարող է այդպես, կարող է չէ, բայց ես իմ կյանքը ամեն ինչ սպասում եմ, ամեն ինչ սպասելի է։ Շատ բարի, անցնելով այլ հարցի, պարոն Սարգսյան, վերջին շրջանում հայաստանյան ներքաղաքական դաշտում պարբերաբար հայտարություններ են հնչում Շուշիի եւ նաեւ Հադրութի հետ կապված։ Օրինակ, մեր անվտանգության խորհրդի քարտուղարը օրերս իր հարցազրույցներից մեկում ասել էր, որ մենք պիտի բանակցային ճանապարհով կարողանանք նպատակ դարձնել լղիմի տարածքների վերականգնումը, իսկ ընդդիմադիր դաշտից էլ անգամ հնչում են հայտարարություններ, որ Շուշին ու Հադրութը հնարավոր է վերադարձնել։ Կուզեի ձեր կարծիքն ու տեսակետը լսել, հնարավոր է արդյոք դա։ Ընդհանրապես ես մի քանի անգամ առիթներ եղել եմ, հանդիպել եմ Արցախի նախագահի հետ եւ շուշեցիներով եւ մենակ հանդիպել ենք եւ ինքն էլ մի շեշտել է, որ ձգտում ենք խաղաղ բանակցությունների շրջանակում վերականգնել նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Պատերազմն ավարտվեց այն ժամանակ, երբ նրանք կարողացան հասնել Շուշիին։ Հնարավոր է արդյոք նրանցից կրկին հետ բերել դա։ Իհարկե, այս մեր պատերազմում մենակ ադրբեջանցիները չեն կռվել, եթե ադրբեջանցիները կռված լինեին, 100-ով 100 մենք հաղթող ենք եղել, դեռ բելին ավելի առաջացնելու։ Տեսեք, պարոն Սարգսյան, ադրբեջանցիները ասում են հետևյալը, որ եթե Զանգեզուրի այսպես կոչված միջանցքը մենք մեր կամքով չտանք, իրենք զորով կվերցնեն, մենք արդյոք հակադարձում ենք, որ եթե Շուշին իրենց կամքով կամ բանակցություններով մեզ չվերադարձնեն, մենք էլ դա զորով կվերցնենք։ Սա է ձեր ասացի տրամաբանությունը։ Իհարկե, ուղղակի գիտեք ինչ, այսօր Սյունիքի մասին խոսքը ընդհանրապես չպիտի գնա, քանի որ եթե իրենք այսին պատրիազմով անցել են այստեղով, գրվել են ու Շուշին, չգիտես, բախտի իրենց բախտի բերմամբ հասնվել է, բայց Սյունիքի մասին խոսք գնալ չի լինի, չի կարող լինի, ես չեմ ընդունում այդ, որ պետք է ինչ-որ Սյունիքով ճանապարհ բացվի կամ Ալիևի այն հողկրտոցը, որ կա, որ մենք Հայաստանից չենք հարցնելու, ապա այս դեպքում ես չգիտեմ, ուղղակի ինչ է կատարում, որ չեն հայտարարում ու կարելի ասել, որ մրդին չեն խփում, որ վերջապես հանգիստ վայր քեզ, ինչքան պիտի դու հայտարություններ անես, մենք լռենք, պետք է մի հատ ավելի բարձր ամբիոնից հայտարություն անեն, որ իրեն ձենը կտրացնեն։ Հա, պատերազմը ասում բախտի բերմամբ ինքը եկել է հասել Շուշին գրավել, չի նշանակում, որ կարող է պատահի Հայաստանն էլ։ Չէ, դա հնարավոր չի։ Ուղղակի այո, ես նշեմ, որ Շուշին եթե այսպես շարունակվի ու իրենք հնարավոր էլ չի, եթե Շուշին մնա բանում, Շուշին ադրբեջանցի մնա, Ստեփանակերտում էլ չի հնարավոր։ Տեսեք, ասում եմ, կրակել են Ստեփանակերտի վրա, այդ են ազգը չի, որ կարողանան իրոք իրենց տիրապետը, դրա համար վտանգ միշտ կարող է լինի, պիտի անպայման ձգտենք, մենք վերականգնենք մեր նախկին Լեռնային Ղարաբաղի մարզի կարգավիճակը իրեն տերիտորիաներով։ Պատերազմի վերաբերյալ քննարկումները, ոմանց խոսքով նաև շահարկումները չեն դադարում։ Օրերս էլ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ արդեն հոկտեմբերի սկզբին իր համար պարզ էր դրա հետևանքները, բայց միևնույն ժամանակ մեզ տեղեկացրեց, որ այդ օրերին հայաստանյան ներքաղաքական դաշտում ընդդիմադիր ուժերի, իշխանամետ ուժերի եւ նաեւ գործող իշխանությունների միջև չկար միասնական կարծիք պատերազմը դադարեցնելու վերաբերյալ։ Ինչ գնահատական կտակ այս հայտարարությանը, սա նորություն է։ Ճիշտ ասած, դե ես տեղյակ եմ, որ Արայիկ Հարությունյանը քանիցս դիմել էր, որ պատերազմը կանգնեցնեն, եւ միևնույն ժամանակ Ռուսաստանի նախագահին էլ էր նամակ գրել, որ ճանաչի Արցախը, քանի որ նախկինում Ռուսաստանի գուբերնիա էր, այդպես ճանաչեր, գուցե դրանով կանգնացներ,
Եթե քաղաքական ուժերի մասին խոսենք, այո, Նիկոլ Փաշինյանն էլ էր, մի անգամ կարծեմ լսել եմ, հայտարարել էր, որ ինչ որ անվտանգության խորհուրդ էր արել, թե ինչ, այդտեղ որ հրավիրված են եղել եւ վիհապարն էր մասնակցում, նախագահն էր մասնակցում, այդտեղ առաջարկել են, դե իրեն ասածով իհարկե, առաջարկել են, որ կանգնեցվի, բայց դե դեմ են քվյարկել, որ չէ, դրա համար երևի այդ է եղել պատճառը, որ նախագահն հայտարարել այդքան Արայիկ Հարությունյանը։ Բայց դուք ինչ բացատրություն ունեք, որ այն ժամանակ բոլորը կարծես թե ըստ այդ հայտարարությունների դեմ են եղել պատերազմը այդ պահին դադարեցնելուն, բայց այսօր ներքաղաքական դաշտում շահարկվում է, որ ավելի վաղ հնարավոր է եղել կանգնեցնել, բայց գործող իշխանությունը չի համաձայնել դրան։ Գիտեք ինչ, եթե կամ լրիվությամբ ինֆորմացված չեն եղել, ինչ է կատարվում պատերազմի դաշտում, կամ էլ այդ ընդդիմությունը, այդ քաղաքական ուժերը պետք է մի անգամ մի օր գոնե ժամանակ գտնեին, գային առաջնակիցում կանգնեին, տեսնեին ինչ է կատարվում, որ նրանից հետո կարելի ասել շատ հեշտ կհամաձայնվեին ու իրենք էլ կարելի ասել կխնդրեին մարդկանց, որ կանգնեցնեին պատերազմը, ու արդյունքում այսքան զոհեր չէին ունենա, արդյունքում այսքան երիտասարդներ, այսքան որ ասում ընտանիքներ սկավոր չէին դառնա, իհարկե ով որ դեմ ա եղել, ինքը իրեն կաշի վրա պիտի զգար, պիտի գար զգար ինչ ա կատարվում, որ մի անգամ մի հատ ռում պայթեր մոտը, ինքը որ ասում հաջորդ ռումբը նստած կարող ա թռներ Երևան, այդտեղ ինքը համոզեր, որ եկեք կռիվը դադարեցնենք, քանի որ եսիմ երևի չեն մասնակցել, այդ ահու սարսափը պատերազմի տեղյակ չեն, դրա համար էլ այդպես ա կատարվել, դեմ են եղել կանգնեցնելու։ Այո, յուր ժամանակ օրինակ ես էլ եթե ինձ հարցրել են, ասել են այն տարածները, որը որ մեր ենթակայության տակ ա գտնում, մեր զբաղության տակ, օրինակ են ինք շրջանները, ոնց է գտնում, որ աշխարհը ասում ա, որ պիտի հետ տվի, ես կողմ եմ եղել դրան հետ տալում, քայլ մենակ պատճառաբանելով այն, եթե պատերազմը լինելու ու պատերազմի ժամանակ մենք պիտի զոհեր ունենանք, իհարկե որ ավելի լավ խաղաղ ճանապարհով հետ տավալ, ու ոնց որ ասած այսքան ես տեսնում էի, որ այսպիսի բան էլ պիտի կատարվի, այսպես, որովհետև Ադրբեջանը քանի գնում այնքան ուժեղանում էր, քանի գնում այնքան ավելի ժամանակակից զինք էր ձեռք բերում, իսկ մենք արդյունքում ինչ էինք անում, ինքը իրեն այն խրամատավորում էր, ավելի զոտներ ամեն ինչ կարելի ասել պատրաստում էր, սարկում էր, մենք չգիտեմ ինչ էինք անում, ուղղակի զենք պիտի ունենայինք, զենք պիտի ձեռք բերեինք, չգիտեմ ինչ զենքեր են ձեռք բերել, որ չի օգտագործվել պատերազմի ժամանակ, որպեսզի կարողանան նրանց հաստել, որպեսզի կարողանան լրացնել, այո զենքեր եղել ա, բայց գուցե ավելի լավը պիտի լիներ, օրինակ օդը պիտի փակվեր, քանի որ օդից ավելի շատ վնասներ են եղել, հենց առաջի օր ամսի 27-ին առավոտը որ սկսվել ա, ահագին ատսներ, երևի մի 1000 ցենց են ասում, 1000 ատսը մի անգամ այդ օդը բարձրացել ու սկսել են ռմբակոծել կարևոր մեր օբյեկտները, դրա համար հենց պարտությունը, առաջի օրերը մենք պարտություն չենք ունեցել, ընդհակառակը մենք ավելի լավ էր, մեր զինվոր ավելի լավ էր կռվում, մեր զինվորը տրամադրված էր, դե ուղղակի ավելի շատ ունեին զենքը, եւ հետո էլ ինչ որ խուճապեր սկսվել, չգիտեմ ինչ խուճապեր, ոնց որ 90-ական թվականների ադրբեջանցիների մոտ էր այդ խուճապը, ոնց որ մեր մոտ էլ էր այդ բանը սկսված։ Պարոն Սարգսյան, մեզ մոտ Հայաստանի Հանրապետությունում քրեական գործ է բացվել Շուշիից փախչողների հետ կապված, որի գործով անցնում է նաև մեր անվտանգության ծառայության նախկին ղեկավար Արթուր Վանեցյանը։ Ձեր կարծիքով նման քրեական գործերի բացումը եւ նաև հետագայում քննությունը արդյոք կպարզի, թե ինչ է կատարվել իրականում Շուշիում եւ այն հարցերը, որոնք բարձրացված են քաղաքի հետ կապված, իրենց պատասխանները կստանան։ Ես ճիշտ ասած չեմ հանդիպել Արթուր Վանեցյանին Շուշիում կամ Շուշիի մատուցներում, բայց լսել եմ, որ ինքը իրեն զորքով եկել քարին տակի խաշմերուկով, խաշմերուկում ա եղել հենց ամսի 4-ին, 4-ի առավոտյան, ընդտեղից մտել էին իրենք Իսայի աղբյուր այդ անտառները մաքրելու, եւ հետո արդեն դուրս են եկել, չգիտեմ արդեն ծանոթ չեմ որտեղ են գնացել, ինչ ա եղել, բայց ընդհանրապես եթե պետք ա ուսումնասիրել, դա պետք ա, ուղղակի տեսնենք պատճառները պետք ա իհայտ բերեն, ինչի ա եղել ոչ ճիշտ կազմակերպված, որովհետև Շուշիի մի անարիք բերդ ա եղել, եթե ճիշտ կազմակերպել հնարավոր չէ Շուշիի հանձնելը, ուղղակի հնարավոր պետք ա, եթե գործը հարուցված մենակ իրեն հանդեպ չէ, ուղղակի պետք ա լայն մասշտաբով գործը ուսումնասիրվի, տեսնեն ինչ պատճառով ա եղել, ինչի ա եղել այդպես,
ճիշտ է, ռազմական գործիչ չեմ, ես յուր ժամանակ արել եմ ինձ որ ասма ինչ որ հասանելի է եղել, դրա համար այդքան չեմ խորացել։ Չնայած ոչ թե ղեկավարում, ոչ կազմակերպում էի, դիրքեր էին գնում, դիրքեր էին պահում, բայց մեկա, մեր արդեն գալի ասել աշխարազորն էր, բայց եթե բանակ պիտի մասնակցեր, բանակ եթե մասնակցել է, պիտի բանակի այդ զինվորների հետ հրամանատար լինի, որը որ բացակայում էր, այդ դրանք պատճառներ են, որ պետք է ուսումնասիրվի։ Շատ բարի, վերջին շրջանում նաև խոսակցություն կար կարմի շուկայի հանձնելու կամ չհանձնելու վերաբերյալ, ասում էին, որ ադրբեջանցիները փորձում են ամեն կերպ դա մեզնից վերցնել։ Դուք ինչ կարող եք այս մասին ասել, և նաև ինչպես են հիմա ադրբեջանցիները կարողանում մուտք գործել Շուշի, համատեղ են օգտագործում ճանապարհը դեպի Շուշի։ Այո, դե կարմի շուկայից իրենք մտնում են միանգամից, այդ ճանապարհով գալիս են, անցնում Շորշ գյուղով, գալիս թեքում են դեպի Շուշի, և մեքենաների մեծ շարանով կարող լինի, օր լինի, որ 2-3 ժամով ճանապարհը փակվում է, որ մենակ իրենց այդ շարանը անցնի դեպի Շուշի։ Ուղղակի եթե եղանակը անբարենպաստ լինում, անձրևային լինում, օգտագործում են կարմի շուկայով եկող ճանապարհը։ Դե ոն է, որ հա, իրենք կմտածեն, որ կարմի շուկային վերցնեն, բայց դե հնարավոր չի, քանից մեր նախագահն էլ հայտարարել է, որ դա անհնարին բան է, քանի որ կարմի շուկայում շինարարություններ են գնում, բարձրահարկ շենքեր պիտի սարքվեն, մարդիկ պիտի բնակեցվեն այդտեղ, ուրեմն նա դա իրենց ցանկությունն է, որը որ դիկատար չի ածվի, ինչքանով որ տեղյակ է, ինչքանով որ տրամադրված է մեր իշխանությունը։ Այդ ճանապարհն էլ է վտանգավոր, որովհետև եթե հանկարծ ինչ որ վերջերս էլի տենց դեպք կար, որ մի հատ մեր փոքր մեքենա, մարտատար մեքենա են ջարդել իրենք, ասում եմ, լկտի ազգ են դրանք, գոնե եթե ճանապարհը տրվում է, պիտի նորմալ օգտագործեն, հետո եթե ճանապարհը տրվում է, իրենց կարմիր շուկայով գալիս են մտնում դեպի Շուշի, ապա ինչի մեզ հնարավորություն չի տրվում աղդամով մտնել Մարտակերտ, որ Մարտակերտ գնալու համար ճանապարհ չշրջանցեն, ուղղակի այդտեղ այդ հարցներ պիտի լուծվի, դե գտնում եմ, որ ժամանակի ընթացքում կլուծվի, բայց դե ուղղակի մի քիչ ուշանում էլի, պետք է այդ հարցին դրվի, միևնույն է, մենք այդքան որ ասումա ավտոշարասյուն չունենք, որ ասենք իրենց խանգարելու են, գոնե իրենք մեզ խանգարում են, ասեմ 2-3 ժամով ճանապարհը փակվում է Շուշի գնացող, որ իրենք մտնեն Շուշի, դե պատկերացրեք, այնա առելի աշխատանք են կատարում հարին տակում Շուշիում, քանդում են նախկին բարձրահարկ շենքերը, և տեղը թե ինչ են սարքելու չգիտեմ, բայց դե բարձրահարկ շենքերը էլ իրեն հերթին, որ ես այնքան ցավալի չեմ ընդունում, բայց եկեղեցին, որ արդեն մոտեցել են եկեղեցուն, տեսել եմ արդեն եկեղեցին ինչեր են ուզում անեն, թե ուզում են մզկից սարքեն, ես դեց եմ մտածում, թե քանդում են, թե ինչ, այդ ինձ համար ցավալի է, մեկը իրենք հասցնելու են շենքերը սարքեն, ու երևի մենք ենք դա, ոչ թե երևի Աստծո հաջողությամբ դա մենք կվայելենք, բայց գոնե եկեղեցին չքանդեն, եկեղեցին չձևափոխեն։ Արցախում այսօր անվտանգ է, խաղաղապահների ներկայությունը ինչպես եք գնահատում, մենք լսում ենք, որ և կրակոցներ են լինում, և անգամ առաջ խաղացում է որոշ տեղերում լինում, նաև իհարկե հետ շպրտվելով։ Դե ընդհանրապես որտեղ որ այդ լկտիները ուզում են շարժվեն, գալիս են, դիրքեր են ուզում փոխեն, իհարկե խաղապահների աջակցությամբ, միջամտությամբ նորից վերադառնում են իրենց դիրքերը, բայց դե ավելի է պետք այդ հարցը լուրջ բրջացնել, որ ավելի լուրջ լինի, որպեսզի չկարողանան առաջ անցնել, ասում եմ, ամեն րոպե վտանգավոր է, կարող է մարդիկ են, մարդ գողանան, նախկինում է եղել այդպես, 90-ական թվականներին էլ է եղել, դեռ նախկին է սովետական ժամանակներում էլ է եղել, երկուս խաղաղություն է եղել, բայց այդպիսի բաներ եղել է, ինձ անտառների մեջ մարդ սպանել, գողանալ, այ 60-ական թվականների 68-ին է կարծեմ, որ երեխա են սպանել Բերդաշեն գյուղում, դրանց ամեն սպասելի է, ուղղակի պետք է միշտ զգուշ լինենք ու խաղապահներն էլ ավելի որ ասումա տրամադրված լինեն, տրամադրությունը ստեղծեն, որպեսզի կարողանան լուրջ աշխատեն, լուրջ ծառայեն, որ այդ դեպքերը չարձանագրվեն։ Ամփոփում ենք զրույցը, մոտենում է մայիսի 9-ը, տոնելու ենք այդ հաղթանակը, պարոն Սարգսյան, թե ոչ։ Ճիշտ ասած, պետական ծրագրին դեռ չեմ ծանոթացել, բայց կոնկրետ ես մտածում եմ, ցես քննարկել ենք մեր ազատամարտիկներով, Շուշիի ազատամարտի մասնակիցներով, այո, այցելելու ենք
եղբայրական գերեզման եւ տանկուշարժան նպատակ ունեն տանկուշարժանին ծաղիկներ դնել ու խոնարհվել մեր բոլոր զոհերի հիշատակին, հանուն դրա արժե որ անգնանք ճիշտ արդություն Շուշին այս հաղթանակը հաղթանակի օրը չկա, բայց գոնե մենք մեր մեջ պետք է ունենանք այն, որ հիշենք մեր Շուշի համար բոլոր ազատամարտի մասնակիցների, որ Շուշի ազատագրմանը մասնակցել են, զոհվել են, անուն նրանց պետք է մենք գնանք ծաղիկներ դնենք, խոնարհվենք նրանց հիշատակի առաջ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս Շուշիի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանն էր։